Զոհված զինծառայողների հարազատները վրդոված Նիկոլ Փաշինյանի գունագեղ միջոցառում անցկացնելու մասին հայտարարությունից սոցիալական ցանցերում ֆլեշմոբ են սկսել։ Նրանք դատապարտում են գունագեղ միջոցառումն ու պահանջում են չեղարկել այն։ Կառավարության նիստի ժամանակ էր Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության 30-րդ տարեդարձի օրը Հանրապետության հրապարակում գունագեղ տոնակատարություն է լինելու նվիրված զոհերի հիշատակին։